Բարեկամներ, այսօր մեր նկարանող խումբը գտնվում է Որոնում կենտրոնի փոքր դահլիճում և մասնակիցն է ազգային հասարակական մի նոր կազմակերպության ծնունդին։ Էությունն համազգային իմաստության պատճառ, այսպես է կոչվում նոր կազմակերպությունը, որի հիմնադիր ժողովին հրավիրված են նրա թեկնածու անդամները, մրնադիր ժողովից առաջ պատճառի կազմակերպիչ պարոն Ալեքսանդր Վարպետյանի ջանքերով, իդեպ նա Ֆրանսայից է, հայրենիքում գտնվում ազգային նպատակներ հետապնդող մեծ մի ծրագրով և տաճարի հիմնադրումն էլ այդ ծրագրի կարևոր կետերից է, ստեղծվել են հիմնարար մի շարք փաստաթղթեր, այդ թվում կայնադրության նախագիծը, որի առաջին պարբերությունում կարդում ենք. Յուրաքանչյուր ժողովրդի ծնունդը, ծաղկունքը, անկումն ու մահացումը ենթարկվում են որոշակի օրինաչափությունների։ Էյություն տաճարը ստեղծված է այդ օրինաչափությունները բացահայտելու նպատակով։ Ուրիշ ինչպիսի նպատակներով խնդիրները հետապնդում տաճարը, ինչպես է իրականացվելու նրա գործունեությունը և ինչպիսի նյութատեխնիկական միջոցների հաշվին, ովքեր կարող են նրա անդամներն ու ինչպիսի իրավունքներով, ինչպիսի բարոյական սկզբունքներ և իրավաբանական կարգավիճակ է ենթադրում այն, այս և նման այլ հարցերի մասին է մեր զրուցակիցների խոսքը։ Պարոն Վարպետյան, նախ ինչու տաճար։ Խոսքը գնում է իմաստության մասին, իմաստությունը առանց առաքինության և ոգեղինության չի լինում, ուրեմն պիտի անպայման սրբության հասկացողությունը մտներ, այսինքն տաճար սա սրբավայր է, մեզ համար սրբավայր է, և ճշտ ենք, իմաստությունն և իմաստությունը տարբերվում է իրարից հենց այդ ոգեղինության և առաքինության շնորհիվ։ Ես ցանկանում եմ ասել, որ մենք պայմանավորվել ենք այս ուրեմն տաճարի շրջանակներում առաջիկայում հոգեբանական հետազոտություններ կատարել, հայտնի է, որ ազգային հոգեբանության ուսումնասիրության բնագավառում զրոյն գրեթե ոչինչ արված չէ։